Acasă. Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, փետրվարի 15-ին երկրապահ կամավորականների միության համագումարի պատվիրակների հարցերին պատասխանելիս Սերժ Սարգսյանը խոստովանեց, որ հանրության 80%-ը դժգոհ է պարտադիր կուտակային բաղադրի չներդնելու իշխանության որոշումից, ասել է, թե դեմ է այդ որոշմանը։ Ի հեճուկս այս արձանագրման Սարգսյանը պնդեց, թե իրենք ներդնելու են պարտադիր կուտակային համակարգը և իր լիակատար աջակցությունը հայտնեց այդ քաղաքականությանը։ Սիրելի ժողովուրդ, իմ ընկալմամբ այս մոտեցման մեջ է թաքնված ոչ միայն պարտադիր կուտակայինի, այլև մեր պետականության, մեր իրականության պրոբլեմների, ձախողումների առանցքային պատճառը։ Քաղաքացիների 80%-ը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն մեր երկրի բացարձակ, բարձրագույն իշխանության կրողն է։ Հանրության 80%-ը կարող է ընտրել նախագահ և խորհրդարան, կարող է փոփոխություններ մտցնել սահմանադրության մեջ և ընդհանրապես երկրի ճակատագիրը որոշելու լեգիտիմ սահմանադրական իշխանություն ունի։ Հայաստանի հանրության 80%-ը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, պետականության կրողը, ովքեր են ուրեմն նրանք, որ իմանալով, որ ժողովրդի 80%-ը դեմ է այս կամ այն որոշմանը, հանդգնում են հայտարարել, թե միևնույն է, կյանքի են կոչելու այդ որոշումը։ Պարոնայք Սարգսյաններ, իմ կարծիքով դուք իրավիճակը վերագնահատելու կարիք ունեք, դուք կարիք ունեք հասկանալու, թե ովքեր եք դուք և ինչ կարգավիճակ ունեք այս երկրում, և ովքեր են այս մարդիկ, որ ձերիս պնդմամբ ժողովրդի 80%-ի անունից այսօր կանգնած են այստեղ ազատության հրապարակում։ Սիրելի ժողովուրդ, պարտադիր կուտակայինի հետ կապված այս պատմությունը իսկապես ախտորոշում է այն հիվանդությունը, որ հյուծում է մեր պետությունը, մեր պետականությունն ու իշխանությունը։ Այսպես կոչված էլիտայի արտոնյալ 20%-ը շարունակաբար և հետևողականորեն իր կամքն է պարտադրում հանրության 80%-ին, այսինքն ժողովրդին։ Եվ ուրեմն դեմ եմ քաղաքացիական շարժումը, իմ ընկալմամբ պայքար չէ միայն 5 կամ 10 կամ 50,000 դրամի համար, սա պայքար է հանուն հանրության 80%-ի, այսինքն ժողովրդի ու իրավունքի, և ուրեմն հանուն ժողովրդավարության ու սահմանադրության, ու կասկած չկա, որ այս պայքարը անխուսափելիորեն պսակվելու է հաղթանակով, թե երբ, ինչպես, ինչ պայմաններում, դա արդեն ցույց կտա ժամանակը։ Սիրելի ժողովուրդ, իշխանությունը չի կարողանում ժողովրդին համոզել, որ պարտադիր կուտակայինը արդարացված որոշում է։ Սերժ Սարգսյանի գլխավոր փաստարկն այն է, որ Հայաստանին հարկավոր են երկար և էժան փողեր տնտեսության մեջ ներդնելու համար։ Պարոնայք իշխանավորներ, դուք սխալ տեղ եք փողեր փնտրում, որովհետև թալանված ժողովուրդը փող չունի այլևս, հեռու մնացեք նրա գրպանից, երկար ու մեծ փողեր եք ուզում, դիմեք ուրեմն ներկա ու նախկին կոռումպացված պաշտոնյանների, օլիգարխների գրպաններին, ովքեր ըստ միջազգային Global Financial Integrity կազմակերպության տվյալների վերջին 10 տարվա ընթացքում ապօրինի կերպով 62 միլիարդ դոլար են դուրս տարել Հայաստանից։ Սիրելի ժողովուրդ,
Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, այսօր սակայն չեմ ուզում խոսել քաղաքական որոշակի օրակարգի մասին, այսօր այստեղ եմ ընդամենը լիակատար եւ անվերապահ զորակցությունս հայտնելու սեփական ձայնի եւ իրավունքի համար պայքարող քաղաքացուն, այսինքն ձեզ, այսինքն մեզ բոլորիս, այստեղ եմ ասելու, որ դեմ եմ կուտակայինին եւ ինձնից կախված դեմ եմ պարտադիր կուտակայինին եւ ինձնից կախված ամենը կանեմ այս լուսավոր շարժման հաղթանակի համար. Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե քաղաքացիական հասարակությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Դեմենք, դեմենք, ինքս ինձ եմ տալիս ելույթի հնարավորություն։